Նոր մարամասներ Վաչագան Ղազարյանի հայտարարագրի գրգորцо։ Վերաքննիչ վարչական դատարանը դատավոր Աշոտ Սարգսյանի նախագահությամբ merjelle հայաստանի հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանի հայտարարագրերի գծով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ողոքը հայտնում է փաստինֆո։ 2019 թվականի մայիսի 17-ին վարչական դատարանը դատավոր Գևորգ Սոսյանի նախագահությամբ բավարարել է Վաչագան Ղազարյանի հայցա դիմումը դեմ բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի այժմ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով։ Պարտավորեցնելով հանձնաժողովին ոչնչացնել Վաչագան Ղազարյանի եւ նրա կնոջ 2017 թվականի տարեկանի եւ 2018 թվականի պաշտոնի դաթարեցման հայտարարագրերը եւ հոգուտ Վաչագան Ղազարյանի բռնագանձել 4000 ՀՀ դրամ, որպես դատական ծախս։ Հանձնաժողովի ներկայացուցիչները վերաքննիչ ողոքեն ներկայացնել պահանջելով բեկանել դատական

հատկանշական է որ Վաչագան Ղազարյանի նկատմամբ ապորինի հարստացման դրվագով քրեական հետապնդումը դաթերացվել է արդարացնող հիմքերով քրեական հետապնդումը դաթարացնելու որոշման հիմքում ՀԿԾԿ-նիչը մատնանշել է այն հանգամանքը որ ԱԱԾ, ՊՊԾ, Պետի առաջին տեղակալը 2018 թվականի ապրիլի 9-ից բարձրաստիճան պաշտոնատար անձանց ցանկից հանվել է հետևաբար Վաչագան Ղազարյանը որը զբաղեցնում էր նշված պաշտոնը ապրիլի 9-ից դաթարել է հայտարար արարտու պաշտոնատար անձինելուց վերա քննիչ ողողի քննության ընթացքում Վաչագան Ղազարյանն առարկել է ողողի դեմ նշելով որ այն անհիմն է իսկ ողողարկվող վճիրն անօրինական է եւ հիմնավոր Քանի որ կայացվել են յութական եւ դատավարական իրավunքի նորմերի պահպանման՝ վերաքննիչ վարչական դատարանը որոշում է կայացրել հանձնաժողովի կողմից ներգայացված վերաքննիչ բողոքը մերժելու մասին ամփոփողողնելով առաջին դատարանի դատարանի որոշումը՝ Յութի աղբյուր MediaHub.am։ Բաքուն գերիների մասին տեղեկություն տրամադրելու համար մինչև դեկտեմբերի 8-ը ժամանակ է խտրել MiEd-ից։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը մինչև դեկտեմբերի 1-ը ժամանակ էր տրամադրել Պաշտոնական Բաքվին՝ Տեղեկություններ տրամադրելու նոեմբերի 16-ի Սյունիքի մարզի ցամանային հանդվացից գերեվարած ինձարայողների վերաբերյալ, սակայն Ադրբեջանը ժամանակ է խնդրել ոչ թե դեկտեմբերի 8-ը, տեղեկությունը 24 News-ին հայտնեց փաստաբան Արթարադատության նախին նախարար Արտակ Զեինալյանը։ Ստրասբուրգյան դատարան հայերի mass-ով դիմումներ ուղարկել էին իրավապաշտպաններ Սիրանուշ Սահակյանը, Արտակ Զեինալյանը եւ Միեդում Հայաստանի կառավարության ներկայացուցիչ Չիգրասը նրանք եվրոպական դատարանին դիմել էին հրատապ միջոցներ կիրառել որเปզի ադրբեջանական տեղեկություն դրամադրվի նորգերիների մասին ապահովի նրանց ցանկի իրավունքը նոեմբերի 25-ին եվրադատարանը գերեվարած 4-անձի նկատմամբ անհապաղ միջոց կիրառելու որոշում էր կայացրել բավարարելով իրավապաշտպանների դիմումը ըստ արտակզեյլանյանի գերիների մասով մի ընդոր դիմում չի օգարկվել իսկ ինչ վերաբերում է թե ինչ պատճառաբանություն է ելել ադրբեջանը գերիների վերաբերյալ տեղեկություն դรามադրելու ժամկետը երկարացնելու համար, ապա ըստ Փաստաբանի Բաքուն տեղեկությունները ճշտելու համար է ժամանակ խնդրել։ Միեդում Հայաստանի Հանրապետության ներկայացուցչության մամուլի խոսնակ Հասմիկ Սամվելյանը 324 News-ին ասաց, որ Ադրբեջանը սովորաբար այս տեսի դեպքերում սկզբնական ժամկետում չի պատասխանում։ Կարմիր խաչը միջազգային կոմիտեի հայաստանյան գրասենյակի հաղորդակցման ծրագիր ղեկավար Զարա Ամատունին 24 News-ին ասաց, որ ադրբեջանական կողմը դեռևս ԳԽՄԿ-ին չի հաստատել նոյեմբերի 16-ի բախումների հետևանքով որևէ զինծառայող գերեվարելու հանգամանք։ Մենք աշխատում ենք այս ուղղությամ համապատասխան իշխանությունների հետ։ Հույս ունենք, որ հետագա քայլերը կձեռնարկվեն մենք ընտանիքներից հետո հանրությանը կտեղեկացնենք բայց այսօրվա դրությամբ դեռևս դր շարունակում ենք աշխատել այդ ուղղությամբ եզրափակեց ամատունը Նոյեմբերի 16-ին Սյունիքի ուղղությամ բախումների հետևանքով ըստ Պաշտպանության նախարարության 17 նոյեմբերի 17-ի դարձած հաղորդագրության հայկական կողմն ունեցել է 1 զոհված եւ 13 կերևարված զինծառայող, իսկ եւս 24 զինծառայողի հետ կապը կորել էր մարտական գործողությունների ընթացքում եւ նրանց ճակատագիրն անհայտ է։ Նոյեմբերի 26-ին ռուսական Սպուտnik ռադիոկայանի ադրբեջանական ծառայությունը գրել էր, որ Ադրբեջանը հայկական ադրբեջան, կողմին ադրբեջան է փոխանցել երկու գերի, որոնցից մեկը Սյունիքի ուղղությամ համ ադրբեջանական ագրեսիայի հետևանքով վիրավոր վիճակում ղերի ընկած զինծառայող Արին Արամյանն է Նյութի աղբյուր՝ Ինֆոպորտ-Էյլ։ Լեռնային Ղարաբաղում թurkական զորքերի ներգրավվածությունը առավել ապացուցված վերջին դեպքերում։ Ադրբեջանի տարածքում վթարի են ընթարկվում ուղաթիռներ, որոնց մեջ լինում են ադրբեջանցի գեներալներ, ադրբեջանի սպեցնազը։ Անիմաս եւ անտեղի մահանում են տարբեր զինծառայողներ։ Այս մասին տեղեկացնում է հենց ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Սա եկել է ապացուցելու մեկ բան, որ ադրբեջանցիները իրենց ամբողջ ավիահարցակումը տրամադրել են թուրքերին եւ պատերազմի ընթաց օտում Ադ ադրբեջանցի օտաչու չի եղել քանի որ հաստատ ոչ մի ադրբեջանցի օտաչու այդքան պրոֆեսիոնալ չէ կարող գործել նրանք իրենց մանակով 1 պարզապես ոչինչ են Թուրքական զինված ուժերը կարողացել են անել հնարավոր ամեն բան ադրբեջանին օգնելու համար։ Իհարկե ադրբեջանի բանակը ցույց է տալիս ամեն անգամ, որ ինքը իրենով ոչինչ չունե։ Իրենք երկրի ներսում վթարների են ընթարկվում։ Իրենք իրենց երկրի ներսում բանակի մեծ խնդիրներ են ցույց տալիս եւ այսօր բնականաբար ավելի հեշտ է խոսել ադրբեջանական բանակի հետ, քան թուրքական բանակի հետ։ Միևնույնն է, պետք է նշել, որ Թուրքական բանակը հզոր բանակ է։ ՆԱՏՕ-յում երկրորդ բանակն է համարվում իր հզորությամբ, և Թուրքական բանակի այդ գլուխ տնելը բավականին լուրջ գործ է։ Բայց ադրբեջանական բանակի հախից կարող ենք հեշտու հանդիպել։ Հիմա մեր պատրաստմամ ադրբեջանական բանակի հետ չէր։ Մեր պատրաստմամ Թուրքիայի հետ էր, դրա համար էլ մենք սարսափելի ցաներ պատրաստմամ պարտություն տարանք որի հետևանքները ոչ մի շորսել դեռ կա ու երևի երբեք էլ չի վերանա։ Հայաստանի ժողովուրդը պետք է մտածի հետևյալը։ Ադրբեջանական զինված ուժերը երբևիցե չեն կարող մտնել հայկական տարածք ու այդեղել մնան։ Իհենց ստիպելու են որ այդտեղից դուրս կան։ Հիմա ադրբեջանցին ասում է Թուրքիին կբերենք ձեր վրա, բայց նման բան չի կարող լինել։ Եթե Թուրքիան ուղիղ արջակատման մտավ Հայաստանի հետ ռուսական ուժերը Հայաստանում են եւ մեծ հնարավորություն կայդ զինված ուժերը օգտագործել իշխ Հայաստանի։ ՆԱՏՕն ուզում է ստեղծել համաշխարհային երրորդ պատերազմ ու իրենց թիրախը Ռուսաստանի դաշնությունն է։ Ուզում են առաջին հարվածը հենց Ռուսաստանի վրա լինի, բայց Թուրքիան կարող է լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը սարկել միջազգային։ Հետո ինքը մտնի այդ կոնֆլիկտի մեջ ռուսական կողմն էլ Հայաստանում որպես հայաստանյան անվտանգության երաշխավոր, Խարնովի այդ գործընթացին ու Բաքում դերի ունենա։ Ու այդ Բաքումը կանխելու նպատակով ռուսական կողմը Թուրքիային հանեց բանակցություններից եւ եղավ երակօն բանակցություններ։ Այդինչպես ստացված որ բանակցություններին Իրանը, Վրաստանը, Թուրքիան որպես հարևան պետություններ չեն մասնակցում, բայց Ռուսաստանի Դաշնությունը, որը հայաստանի հարևան պետություն չէ, բարեկամական պետությունը Բեկը վերծրեց իր ձեռքն ու որոշեց, որ այդ խնդիրը լուծվելու է հետևյալ ճանապարով։ Այնի ադրբեջանցները պետք է լքեն այն տարածքները, որտեղ ներխուժել են։ Սահմանին վերջին օրերին կրակոցներ չկան, բաշնական տեղակայությունները որևէ կրակոցի մասին բան չեն ասել եւ հույս ունենք, որ մեր երկրի սահմաներում խաղաղություն կտիրի ու այլևս ոչ մի զինվորի զոհվելու լուր չենք լսի։ Հայերի պատասխան ադրբեջանցներին պետք է կրկնապատիկ լինի։ Հայաստանի Հանրապետության ԱԺ-ն ՀԳ-ի տեղակալ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդարանական վեհաժողովում ԱԺ պատվիրակության անդամ Հակոբ Արշակյանը դեկտեմբերի 1-ին մասնակցել է ՀԱՊԿ-ի կազմանորման 15-ամյա կի արթիվ կազմակերպված Արցանց քլոր սեղան քննարկմանը։ Ողջույնի խոսքում Հայաստանի Հանրապետության ԱԺ